Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում Studio Vibes-ն է, այսօր ունենալու ենք շատ տաղանդավոր հյուր, իմ ընկերն է այստեղ Ամերիկայում Միացյալ Նահանգներում եկել է համերգներով և այդ առիթը մենք չենք կարող ուղակի բաց թողնել։ Այսօրվա եթերը մի փոքր տարբերվելու է մեր մյուս եթերներից, որտեղ երգը լինելու է cover տարբերակ։ Դե ինչ, գնանք դիմավորենք մեր հյուրին, Ռաֆայելին Երանոսյան, շատ տաղանդավոր իմ ընկերոջը, բայց խի՞ ա ուշանում Ռաֆոն, հա զանգենք։ Հիմա մի հատ զանգենք, տեսնենք մեր հյուրը ուր հասավ։ Հալո։ Ռաֆ, ուր մնացիր։ Գալիս եմ, ապեր։ Բա ուր ա, նայում եմ, չկա մեքենա։ Հա՞։ Նայում եմ, մեքենա չկա, ուր ա։ Ոնց չկա։ Հլա հետև նայ։ Ականակ է սա։ Այ։ Ռաֆ ջան, էս ոնց ես դզվե բրատ։ Գիտես, Ազատ ջան։ Չէ, ասմա, վրետ եկավ Ամերիկան։ Պրիվետ, ցավը տանեմ։ Բայց ցավը տանեմ։ Ասմա, դե որ նոր եկա։ Հա։ Հələ որ նոր եսքանի ձգեցի։ Հետո ստեղ էս հեզանի մեն տվեցի ենքան, ինչքան Հայաստանում տվել եմ ավտոյիս։ Փարքարան էսը։ Ինչ անեմ։ Բանը կայանատերի։ Ապա լավնա, բայց ինչը։ Ինքը հանգիստ է, ոչ տրաֆիկ կա, ոչ բան կա, հանգիստ քո համար գալիս ես։ Համել առողջ ապրելակերպ Ազատ։ Եթե ուզում ես երկար ապրես, պետք է առողջ ապրելակերպով էլ ապրես։ Ուզում է առողջ մեռնի, էլի մեր Ռաֆոն։ Տեսլա, ես քշում, հələ տեսլա, ես ինչ եմ քշում։ Համեցի ստուդիոն։ Համեցա, օ։ Բաց չի, լավ է։ Բիլերը, բիլերը։ Միանգամից ցույց են տալի, հենց գալիս ես ստեղ, Միացյալ Նահանգներ, միանգամից ես թղթերը ցույց են տալի, որ անգամ ոչ մի նվեր չառնեն։ Calm down. Calm down. Calm down, chat-ի։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել մեր գլխավոր հովանավոր եւ գործընկեր Brothers Fresh Market-ին։ Սիրելիներս կարող եք գնալ Granada Hills քաղաքում է խանութը գտնվում։ Ամեն ինչ շատ մաքուր, թարմ եւ որակով։ Գնացեք ինքներդ կհամոզվեք, նշեք մեր հաղորդման անունից եւ կստանաք զեղչ։ Սա Գովաշչի իմ անկեղծ կարծիքն է։ Վերջապես, երկար սպասված Brothers Fresh Marketplace սուպերմարկետը բացել է իր դռները Granada Hills-ում։ Սուպերմարկետ, որտեղ կարելի է գտնել ամեն ինչ։ Մտածված են բոլոր մանրուքները մեր հաճախորդների սերն ու վստահությունը ձեռք բերելու եւ պահպանելու համար։ Միշտ թարմ մթերք, միշտ բանջարեղեն, միս կաթնամթերք, հացաբուլկեղեն, պահածոներ եւ այլ բազմատեսակ ապրանքներ, թե ներմուծված Հայաստանից եւ այլ երկրներից, թե տեղական։ Brothers Fresh Marketplace, շատ հարմար առևտրի համար։ 1900-ից Balboa Boulevard, Granada Hills։ Եվ նշեմ մեր մյուս գործընկերոջը Paris Beauty Salon։ Աղջիկներ, դե ինչ գնացեք, գեղեցկացեք, սիրունացեք, որ տունը չմնաք։ Սերը հոգու գեղեցկությունն է, իսկ արտաքին գեղեցկության հետ այն դառնում է համահունչ միայն Paris գեղեցկության սրահում։ Վարսահարդարում, մազերի խնամք, մատնահարդարում, ոտնահարդարում, հոնքերի փոշեդրում, միկրոբլեյդինգ, լամինացիա եւ ականջի դակում։ Հայաստանից ժամանած արեստավարժ մասնագետները սիրով սպասում են ձեզ Գլենդելի 119 West Wilson Avenue հասցեում։ Paris Beauty Salon, այնինչը գեղեցիկ է, պետք է լինի արտահայտված 818-670-1011։ Եվ ուզում եմ շնորհակալությունս հայտնել մեր հովանավորին Kebabway։ Գնացեք, համ տեսեք, շատ համով է, ամեն ինչ թարմ է եւ որակով։ Նա ունի երկու location, դե ինձ սիրելիներս, սպասում ենք ձեզ այնտեղ։ Kebabway, 15 տարուց ավել համեղ պատմություն ունեցող ընկերություն։ Kebabway, միշտ թարմ ու ախորժալի նոր սենդվիչների տեսականի ընկերության գործող երկու հասցեում։ Պատվիրեք Kebabway-ի ընտանեկան եւ անհատական փաթեթները 818-242-3150 հեռախոսահամարով։ Kebabway, այստեղ համը անհամեմատելի է։ Չենք մոռանում սեղմել զանգակը, բաժանորդագրվել եւ թողնել ձեր կոմենտները եւ գրեք ում եք ուզում տեսնել մեր հաջորդ հաղորդման ընթացքում։ Եվ չմոռանամ ասել, որ մենք փնտրում ենք շատ տաղանդավոր երգիչ երգչուհիների, որի հետ ուզում ենք մենք աշխատել։ Դե ինչ, կապնվեք մեր հետ մեր Instagram-յան էջով։ Ազատ Հակոբյան։ Ռաֆ ջան, քանի որ գիտես արդեն հաղորդման ֆորմատը, պիտի երկերքես, գիտեմ մոտարապես որ երկնա, բայց արի մեր հետևորդներին ասենք, երբ որ Ազատը զանգեց,
սիրելի հետևորդ, ու ասեց սենց ֆորմատի հաղորդում եմ անում, ասի Ազատ ջան, բայց ես եկել չեմ, ասես, բայց կարելի է քո հետ մի հատ հետաքրքիր բան էլ։ Այս վերջերս Ազատ, ուրեմն մի հատ երգ էի պատահական, առիթի էի, մի հատ պատահական, ասեցի ու ինչ շատ հոգեարազատ այդ երգը թվաց, շատ։ Մեր Գուսանի, Արամ Մասատյանի երգացանկիցա, դպրոցական սեր այդպես է կոչում, ես այս վերջերս եմ այդ երգը լսել ու այս վերջերս եմ բացահայտել, անընդհատ ասում էի, ախ մի օր առիթ լինի, այս երգը ես երգեմ, ինչ որ մի հատ տեղ, կնունք, ծնունդ, հարսանի կամ ընկերական միջավայրում եմ, որ ես իմ համար, ու երբ որ դու զանգեցիր, մի անգամից գիտես ինչ եղավ, որ ասի, արա այո, արա այո, ես այդ երգը ուզում եմ երգեմ, էլի եմ ասում հանգարց շատ խիստ չդատեն այդ երգի համար, որովհետև ասում եմ ես ուր Արամ Ասատրյանն ուր, կփորձեմ հրամցնել այդ հրաշալի երգը, բնականաբար քո օգնությամբ, որովհետև ասում եմ ես ինչքան էլ որ փորձեմ վատ երգեմ, դու պետք է ամեն ինչ անես, որպեսզի այդ երգը սիրուն լսվի եւ սիրուն մատուցվի, ու համել ըստ իս կարողա նոր շունչ տա, որովհետև լիքը մարդ կարող է լինի ինպես, որ այդ երգը ասենք չի լսել, որովհետև իրոք ես 42 տարեկան հասակում մի քանի ամիս առաջ եմ այդ երգը ինձ համար բացահայտել։ Իմիջայլով շատ սիրուն երգ է, դպրոցական սեր, Արամ Ասատրյանն է երգել։ Արջևում էլ բանը վերջի զանգա, բան թող երիտասարդները լսեն ու իրանց վերջի զանգին այս երգերը երգեմ ու իմանան մենք ինչ ռոմանտիկ, ինչ սիրուն, ինչ լավ մտնոլորտում ենք մեծացել ու մեր վերջի զանգը անցկաց։ Օրինակ դու ձեր վերջի զանգում ինչ երգ ես երգել Ազատ ջան։ Ռուսական երգեր եք։ Սնիժինկինա, հնչում է զանգը մեր ավարտական, եւ դպրոցից հեռանում ենք այսօր։ Մի թեթև նվագեմ, տոնայնություն հասկանանք, որ տոնից է քեզ հարմար լինելու, մեր հանդիսատեսն է կհետևի process-ին։ Տոնը բան չգիտեմ, ասենք չգիտեմ եմ, որ ասում են, երեկ չէ, լյայից, սոյից բան, դու պտի երկ, ինչից, սոյից, չէ, դո, ռե, մի, ֆա, սո, սոլ, սոլ, սոյ, դո, ռե, մի, ֆա, սոլ, սոյից հեսա մի հատ նվագենք, սոյայով մի հատ իշտեմ, դե գնացի, գնացի, մի հատ ռասպև կանենք, չէ, իծն է տաղանդա, հասկանում եք, իծն է, ունի գիտես Այ լիլա այ գոշ ոսկե մազերո գիտեմ հյուրախաղերով է եկել էստեղ մերսի որ ժամանակ քթար եկար հա հյուրախաղերով եմ միացան նահանգներում առաջին անգամը չէ որ հյուրախաղերով գալիս եմ ուղղակի այս տարի էլ կրկին հյուրախաղերով եկա, երկու ներկայացում ունեցա լեպլեցուն դալիչներով, ինչի համար շնորհակալություն եմ այդում լոսի հայությանը, հանդիսատեսին, ու հետո որ ասում ես ժամանակ գտար, բայց եթե ընկերների համար ժամանակ չգտնես, բա էլ ապրելը տումա պետք Ազատ ջան, ես նույնիսկ օտարին չեմ մերժում, որ ինչ որ մի հատ հաղորդման կամ ինչ որ մի տեղ եթե զանգում են, կանչում են ինձ, ես չեմ մերժում, որովհետև ես էլ եմ ժամանակին, ասենք մարդկան զանգարել, կանչել իմ հաղորդումներին հյուր բան, ու այդ հասկանում ինչ բանա, առավել եւս որ իմ ընկերն է նմանատիպես ձևաչափով հաղորդում անում, ոնց կարելի չգալ ու ես տաղավարում, ասենք չլիներ։ Հաղորդումն ավելի երաժշտական ուղղվածություն ունի։ Հիմա կասեն, այ տղա դու ինչ երեքի ջայ դե գնա քո կապի քիչնարային դերածա մեի մուսս բաներ պետք է ասեմ բան, էլի ասեմ եւս մեկ անգամ, բայց դու երգում ես։ Հա 24000-րդ անգամ ես երգում եմ, բայց ես երգիչ չեմ։ Ես ուղղակի երգում եմ, լավ, վատ, դա մյուս կողմ է, ուղղակի երգում եմ, ոնց որ ասում եմ, հոբի է, էլի տենց, ավելի նմանակում եմ, ոչ թե երգում եմ, փորձում եմ ինչ-որ բան անել։ Միասրալը, հելա պլեյ է։ Կաբլուկնի։ Ես հիշում եմ դպրոցական իմ առաջին սերը, Էյ, Միանուշի կախչիկ էր կողքիս նստողը, Անուշիկ էր ու կնկու ոսկե մազերով, Նրան հիշում եմ այսօր ես երազներով, Ազատ ջան, ես
իմ ներկայացումների գովազդները կամ ինչ-որ մի բան, որ պետք է լինի, գովազդային ինչ-որ իմ արշավը, ես սկսում եմ երաժշտական, վերցնում եմ երգեր, փորձում եմ այդ երգերը տենց հումորային տողերով փորձում եմ հրամցնել հանդիսատեսին։ Մի հատ ասա, այս վերջի երգը, որ գցեցիք, տասորում քանի միլիոն ու կես։ Միլիոն ու կես, ահա։ Բայց գիտես չէ, միջև հետ ուրեմն մենք ներկայացման գովազդային նկարում, տարբեր գովազդային նկարում, փող էինք ծախսում, բան, մոնտաժը, բան, ասենք։ Էսի հեռախոսը դրեցիք, նկարեցիք։ Նա, ես երկ ձայնագրվեցինք մեր Մանվելի մոտ, կստացի Էմանուելին ողջուններս, Մանվելի մոտ գնացինք ձայնագրվեցինք, ներկացման մեջ պետք է այս երկը լիներ։ Ներկացման համար գնացինք ձայնագրվեցինք, հետո Վահան ինասի Վահան, որ ճիշտ Արմեն ենք, ասենք կարող է տենց հեռախոսով դնենք, այդ տղեկին նմանակում անենք, բան, ապեր օֆիսի մոտ, ավտոն կանգնած, ոչ մի տենց չգիտեմ, թատրոնից վերցրինք շորեր, տենց գույնս գույն շորեր, վեկալեցինք, դրեցինք, հեռախոսը դրեցինք, ռեկտրեցինք, ապեր ու վաբշե մի ասես նի պանյատնի ժամ, էլ որ ժամեր կա, չէ՞ որ պետք գցես, որ այդ ժամին տենց ինքը բրա հայ աշխատի բան, ապեր նի պանյատնի ժամ, չգիտեմ, ցերեկը 12-ից 16 րոպե, չգիտեմ, տենց ինչ-որ մի հատ բան, գցեցինք ու ապեր ու համացանցը բան, TikTok-ը բան, ընդհանուր YouTube-ը, TikTok-ը, Instagram-ը, Facebook-ը, որ տենց ընդհանուր նայում ես ու հավաքում ես բան, 15 միլիոնից արդեն անցել է ամբողջ իրար հետ։ Նայեք, սովորեք ոնցապես աշխատել։ Այդ բան փող մի ծածեք կլիպերի վրա, դա հեռախոս ավտոյի մեջ դնում ձգում եք։ Էլի եմ ասում, այդ ներկայացման ոնց որ անոնս էր։ Ոչ մի բան չկար, ուղղակի մի քիչ հումորային բաներ երևի տեղին էլ էր այդ երկը արդեն հայտնվել էր համացանցում, ու ընդհանրապես ես իմ ներկայացումների մեջ շատ եմ օրինակ օգտագործում երաժշտական նմանակումներ, շատ եմ անում, ովքեր որ տեսել են գիտեն, իմ ներկայացումների մեջ շատ գերակշռում է երաժշտական բան, ես ինչքան էլ որ երգիչ չեմ, բայց իմ կյանքն էլ ես երգի հետ կապում եմ, Ազատ ջան, ինչի, որովհետև մեքենայի մեջ լսում եմ, տխուր ժամանակ լսում եմ, ուրախ ժամանակ, ես անընդհատ պետք է երաժշտություն լսեմ։ Անուշիկերուքը Ոսկե մազերո, ես պտրում եմ մինչ այսօր, ես երազներով։ Շատ լավ ալնում, ռավ, մի խոսքով ժողովուրդ ջան, տոնայնությունը արդեն հասկացել էինք, ոնց որ մի փոքր ես զբաղվել էի այս գործով մինչև Ռաֆոյի գալը, որտեղ ինքը շատ խիստ գրաֆիկ ունի, որովհետև ժամանակ չունի, պետք է ամեն ինչ հասցնի, նվերները առնի, առել է սաղ։ Նվերները առել եք։ Չէ, գո բարեկամների։ Հա, բոլորին, Ազատ ջան, բոլորին։ Դու գալիս ես, աշխատում ես բարեկամների համար, չէ՞։ Ոչ միայն բարեկամների։ Այսօր ձայնագրվում եմ ու ստեղից գնում եմ օտանավական, այ տենց սուղա ժամանակը։ Դրա համար մենք ոնց որ շատ բան չունենք ցույց տալու, որտեղ նախորդ մի թեթև զբաղվել ենք։ Հերրախոսով զրուցել ենք, բոլվանկան Ազատը հավաքել էր ու արդեն ասում է կհանձնենք ձեր դատին։ Բայց հեսա ներկա կգտնվեք նաև իր երկելու պրոցեսին։ Հա, պատրաստ ես։ Գնացինք։ Նա կոնյակ տամ։ Չէ, ես դից բաներ չեմ ունում։ Ձու։ Չէ։ Ուրավ, բայց կան ձեր ընտանիքում դերասաններ, երգիչներ։ Չկա, մեր ընտանիքում չի եղել դերասանում։ Գերդաստանում պապայիս հոպարի տղան Հայֆին կինոստուդիայում եղել է ռեժիսոր։ Որ ասեմ, ինչ որ տենց մեր մեջ եղել է, տենց մեր գերդաստանում բան չէ, դերասան, երևի կարելի ասել որպես դերասան առաջինը ես եմ, որպես դերասան ամեն կարելի ասել մեր գերդաստանը, մեր գյուղից առաջին դերասանը ես եմ, փոքրուց եղել է այդ շնորհքը մոտս, նայ էլի եկանք, որ պուճուր էի 5-6 տարեկան, այն ժամանակ նմանակում էի բանը, Ջիմին, Միթուն Չակրաբորտին, դիսկո պարողի մեջ, ես դա իրապես այն շորեր ակտում էի, նույնպես այնպես երկում էի նմանակումներ անում, գիտարով նվագում էի, գիտար, կստացի ամբողջ կյանքս ես ուզեցի նվագել։ Ձեր հայաթում եղել է դիսկատեկաներ են։ Ապեր մեր հայաթում դիսկատեկա չէր, ժամանակ ճամբարներ էր կոչվում, այդ ճամբարի գեղարվեստական ղեկավարը ես էի, Բաքում յարլիկներով ճամբարներից էինք սարքում, այնտեղ երկում էինք նմանակումներ էինք անում։ Հա, Լամպուշկեկով, բանը դե Լամպուշկա չկար, 90-ականներից Լամպուշկա, կրակ, մրակ, ցախ բան վառում էինք, լուսավորում էինք, մարտի գյուղացի գալիս էին, նստում էին ունենքը։ Ոսեմ դու աստղ ես եղել։ Չէ, աստղ չեմ եղել։ Գյուղում ամենահայտնին ես եղել։ Չէ, մեր գյուղում էլ ավելի հայտի ներկային։ Ով։ Դե հիմա դի եթերից ասելու բան չի։ Ազատ, իրականում ես այդ բառը չսիրեցի, աստղ էլի, չի սազում աստղ, ասենք հիմա ժամանակներն էլ է փոխվել, եթե առաջ ասենք
հերոստատեսություն կար, որ դու հերոստատեսությամբ էիր ավելի ճանաչելի դառնում, հիմա յուրաքանչյուրի ձեռը կա հեռախոս եւ կա կարելի ասել հերոստատեսուց։ Այնպես չի, որ մենք ասենք միայն հերոստատեսությամբ ենք, արդեն 20 տարուց ավելի ես աշխատում եմ պետական թատրոնում, Ազատ ջան, մեծացել ենք արդեն։ Ես իմ մասնագիտությամբ եմ զբաղվում, սիրում եմ շատ իմ մասնագիտությունը, հա ու իմ մասնագիտությունով կարողանում եմ վաստակել, համ ես լավ ապրել, համ փորձեմ օգտակար լինեմ այն մարդկանց, ովքեր որ ունեն դրա կարիք։ Ու դրա համար էլ երևի մի քիչ այնպես ճանաչված եմ։ Շատ անկեղծ է, թե բերեբոր է դա։ Հա, իմի ջայլոց, Ժողովուրդ ջան, շատ խիստ չքննադատ եք իմ ակնոցները, ուղակի դեղ եք աթացրել, ինձ ակնոցեր անհրաժեշտ։ Ինձ որ խնդրում եմ բադ բաներ չասեք ինձ։ Կորնումա։ Բժիշտ են ասել են, մի երկու օր արև չտեսնես։ Այն էլ ոնց կարա այսօր 24 ժամ արևի հետ վայելումը։ Գնանք տեսնել մեր խոհարարը, ուր հասավ, մեր հյուրին պետք է հյուրասիրենք։ Ուր հասար, ապեր։ Ոնց որ այսօր գործանդախ։ Սոված մերանք։ Ես մի վարկյան ապեր, թողը ոնց որ դեմիս չեք տրել, էլի ապեր։ Կրակը վառել ես։ Այո։ Մերի ինչ էր ապեր։ Ձերը ոչխարն է, չովխարն էր ձերը։ Այս մամեր ճարալին էլի։ Հայաստած ես նապտը չտրայքի։ Սախաղոցումներին տեսենց ամեն։ Վերում աշխացնում եք, ինչ անենք։ Ինչ շեֆ պովր ունեն է։ Արա գիտես, այսենց գալիս այսենց, ամեն անգամ երբ որ գալիս եմ, մինչև գորի էփած խորովածը չուտեմ, չեմ կարում այդ հետ։ Ամեն անգամ դա ավանդույթ է դարձել։ Բա որ պասուց տոլմա պոր։ Գեժակա։ Շուտով նոր օբյեկտ է լինելու գորի մոտ։ Գորի մոտ։ Մասփան, եթե ես մանը, ես քո շոուն ապահով եմ։ Դե ոնց որ ասում Ազատը գործանում էր, այս ընթացքում ես մի քիչ մտա համացանց, ասի բզբզան տեսնեմ ինչ կա։ Ազատը կամաց-կամաց գործը հավաքեց, ոնց որ թե վերջը տեսնում ենք։ Տաղանդավոր է, բան չունեմ ասել, շնորհակալ։ Ապրես Ազատ, ապրես։ Ունեմ լավ։ Այդ Ազա։ Էտանոտանեն հարես շարելես կոմպի դեմ Ազա։ Կաբլուկնի Ազատնի նոտաներով խզարնի։ Դե գործանելուց շատ չեմ կարում խոսամ, որովհետև գործով եմ զբաղվում, Արմեն ջան, բայց Ռաֆ ջան, բալվանկեն ունենք, ըհը, մի հատ արի համկը հասկանանք ոնց ալնում։ Դավայ Ռաֆ ջան, կարաս հիշես մեր առաջի ծանոթությունը, երբ ա եղել, որ թվականին, որտեղ մեր առաջին ծանոթությունը եղել է։ Մեր ընկերությունը որտեղ է։ Մեր ընկերությունը, մեր ընկերությունը ավելի եղավ, որ մենք գնացինք միասին Վեգաս։ Հա։ Այդ երկնը հիշում ես, ընկեր Նորոն, մեր տաղանդավոր ընկեր Նորոն, որ երկը ընկերոջ մասին երկեր, բայց միջև այդ մենք արդեն էստեղ եկել ենք կամերային թատրոն հյուրախաղերով, էստեղ մենք ծանոթացանք իրար հետ, որ դա 2010 թիվն է, էլի 11 թիվը Ազատ։ Հա, 11 երևի։ Հա, 11 թիվը, հա։ Այդ վաղվանից ճանաչում ենք, այդ վաղվանից մեր ընկերությունը կա, ուղղակի այն ժամանակ, որ գալիս էի, շուտ-շուտ էիք ինձ տեսնում, այս վերջերս ինձ չեք տեսնում։ Կորոնայից հետո մեկ էլ էս պատերազմից։ Բայց կորոնան էլ չէ, որ ձեզ պրտում էիք ինձ տեսնելու համար։ Ես պտրում եմ մինչ այսօր, տեղը չեմ գտնում։ Լավնա։ Բայց հիշում ես, քո առաջի աշխատավարձը։ Առաջին աշխատավարձս ես ինչով ես վաստակել։ Անասնապահությամբ։ Հոշ, հոշ։ Հոշ, հոշ, հա։ Գյուղում անասնապահությամբ եւ գյուղում, ասենք, դաշտերում գործանելով։ Գնում էինք, աշխատում էինք, այն ժամանակ ինչ էին տալի, ասենք 200 դրամ, 300 դրամ, մաքսիմում թվի բան է սպասում։ 90-ականների բան եմ ասում քեզ, երբ որ դրամը նոր փոխվել էր։ Քաղում ենք երկու վեդրո բալը, տանում ենք ծախում ենք, այդ ամբողջ բալի գումարը ելնում էր, ասենք թե
1100 կամ 800 դրամ, հասկանում ես, 800 դրամով մեզ ասենք դե փորձում էին գնանք առնենք ինչ որ դպրոցական շորեր, էլ եկանք դպրոցական այդ բանին։ Առաջին գումարըս էտենց է աշխատում։ Իսկ հավ, հիմա գիտեմ, որ էժան չի կոմոտ հարսանիկ վարելը, եթե գախնիկ չի, ինչքանով ես վարում։ Գախնիկը։ Չէ ասա, որ ժողովրդի իմանա, որ դուխով զանգի։ Նայ, ասում եմ, հարկայինիս թաքցնեմ, կեզանից չեմ կարող ձերի, ցանկացած հարցերի համար իմ Instagram-ում կա էջ, իմ ընկերոջ մենեջեր։ Բայց չեն սաղ ես հարցից փախնում, չեն ուզում պատասխանեն, որ իմանանք, ասենք ես եմ, քեզ շատ սիրում եմ, ուզում եմ կանչեմ երեխուս կնունքին, դու ես ուզում, 5 միլիոն։ Էդ ինչքան անում դոլարով, մեր մոտ դրամի գործը չգիտենք։ Մեր մոտ դոլարն ավոր ընկել է, գիտեմ ես, դա համակ դետ։ Մի խոսքով Հայաստանում իմացեք 5 միլիոնով է Ռաֆայելը վարում։ Ստուդիոյով։ Շագե։ Ա։ Ծաղիկները արտնացան ամպույրից մեր անվերջ, ով, ով, բաժանվեցինք դպրոցից, էլ չենք հանդիպում, քեզ պնտրում եմ մինչ այսօր, տեղս չեմ գտնում։ Վերջապես, երկար սպասված Brothers Fresh Marketplace սուպերմարկետը բացել է իր դռները Գրանադա Հիլզում, սուպերմարկետ, որտեղ կարելի է գտնել ամեն ինչ։ Մտածված են բոլոր մանրուքները մեր հաճախորդների սերն ու վստահությունը ձեռք բերելու և պահպանելու համար։ Միշտ թարմ մթերք, միրգ, բանջարեղեն, միս, կաթնամթերք, հացաբուլկեղեն, պահածոներ և այլ բազմատեսակ ապրանքներ, թե ներմուծված Հայաստանից և այլ երկրներից, թե տեղական։ Brothers Fresh Marketplace, շատ հարմար առևտրի համար, 1900 Balboa Boulevard, Granada Hills. Սերը հոգու գեղեցկությունն է, իսկ արտաքին գեղեցկության հետ այն դառնում է համահունչ միայն Փարիզ գեղեցկության սրահում, վարսահարդարում, մազերի խնամք, մատնահարդարում, ոտնահարդարում, հոնքերի փոշեդրում, միկրոբլեյդինգ, լամինացիա և ականջի դակում։ Հայաստանից ժամանած արհեստավարժ մասնագետները սիրով սպասում են ձեզ Գլենդելի 119 West Wilson Avenue հասցեում։ Փարիզ Բյութի Սալոն, այնինչը գեղեցիկ է, պետք է լինի արտահայտված 818-670-1011։ Kebab Way, 15 տարուց ավել համեղ պատմություն ունեցող ընկերություն։ Kebab Way, միշտ թարմ ու ախորժալի նոր սենդվիչների տեսականի ընկերության գործող երկու հասցեում։ Պատվիրեք Kebab Way-ի ընտանեկան և անհատական փաթեթները 818-242-3150 հեռախոսահամարով։ Kebab Way, այստեղ համը անհամեմատելի է։ Հավ ջան, մարդիկ քեզ միշտ հումորով են տեսնում, հումորով են վերաբերվում քո ամենասածի, մի հատ եթե կա զավեշտալի պատմություն, պատմի թո մի հատ, բայց նորություն են, որ չեն լսել, էքսկլյուզիվ։ Մեր թատրոնից դուրս էի գալի, տաքսի կանչեցի, տես նստեցի տաքսին, որ ասենց եկա նստեցի, բոնես տղաս ասա։ Յո։ Որպես խառը, ասենց ինչ որ այդ փուճուր տեղ ավտոմից շարժում են, օյա, այդ ինչ որ ես բան ալեն բան, որ արա ախպ քշի հետ դու գլուխը չդե զոյն ամբողջ ընթացքում, ասես քշում են որ որը չեմ ավտոմ։ Արա, արա ռամ արա ես դեմ են, արա ախպ չեմ ավտոմ, ասես ես տատես որ իմանա որ ես քեզ այսօր տալեմ տուն, ասես ինձ գլխից կխփի։ Ասի ապրում, ապրում է ինչ շատ ասիրում, տատասի կշի ձերտում։ Կշետ։ Կշետի հասնում գնացին զանգեց, կամար, կշետին գնացին գիաստում զանգեց, ունե բան չեին ավատում, գնացին գետ խեշ տատներ սնց կողքի նստած էր բանը, ձտեսել է հիմա չի ավատում, եսում ես բեր է բան, ասմա ռապոնը տատիկոս իրաս տերասանը բան չի ավատում բան, ասմա բայց կի շատ ասի իմանա տեսել է տատը չէ, տատումը պործեմ իշոր բանր անեմ, որ ես եմ անասում, կու ես խելքն ասարը, գնում էր անգիստում, ինչ ես եկել, գիշերակ ես ինես մարկանստում, տատի ինքնից անեն, սենց բանր ես անում, հետենց շատ դեպքեր եղել, բայց ամենաբան դեպքը ես իմ ներկայացումների մեջ հիմնականում անդրադառնում եմ ավելի շատ մեր գյուղին ու պատմությունները, որտեղ իմ ներկայացումների մեջ հիմնականում այդ իրական պատմությունները մի հատ կա ոչ այդ եթերային, կարաստես դու էլ դես բան, այդ
40-ականներին, 50-ականներին, որ մեր գյուղում արդեն տենց կամաց-կամաց մեկը բանի, Իրանից է գալի, կեսը Սիրիայից են գալի, տարբեր տեղերից փախստականներով հավաքում են եւ ձևավորվում է բան գյուղ, էլի, ասենք Պարսկաստանից են գալի, պարսկահայեր, բան, սենց գյուղը մի հատ տարեց մարդալ, այդ ժամ տարեց ո՞նա, այդ ժամանակ տարեց տենց շատ բան չենում, բայց այդ ավելի ես լսել եմ էլ այդ պատմությունը, որ ամեն մեկը իրանց գյուղերից կամ իրենց անցյալից բան ինչ-որ բաներ են պատմում, ու ամեն մեկը դες մեր պապին տենց չի իմանում ինչ պատմի, որ ինտեգրվի էլի ես թեմայի մեջ, որտեղ ինքը ավելի տենց հայրենադարձ եղած դինում Պարսկաստանից բան է, որ սենց լսում է սաղին, լսում է, այլո արդյոք ուզում ենք դեռ մի բան պատմի, բայց չի կարողանում էլի տենց բանանի թեմայի մեջ լինի բան. Այմեր գալիս է դենց գյուղի կենտրոնում այդ Wi-Fi-ի ծառի մոտ, հավաքում են էլի ամեն մեկ ինչ-որ մի բան է պատմում, բանն էս մեր պապինն է, որ Պարսկաստան երկու գլխանի օձ եմ տեսը, Զաֆրում Նայմերյան, իհան ես ինձ եմ պատխոսում, ով չի ավադում ընդա մերը ուսով, հա, բա ոնց ես իրեք եմ տեսել բան։ Ռաֆ ջան, երկու հատ սիրող ունենք, էդ էլ վերացավ ապես։ Սիրելի հետևորդներ, ոնց որ տեսնեք, արդեն վերջացրեցինք ձայնագրությունը, բայց էդի արդեն կտեսնեք հաղորդման ընթացքում, բայց մի փոքր հատված լսենք։ Ես հիշում եմ դպրոցական իմ առաջին սերը, Միանուշիկ աղջիկ էր կողքիս նստողը, Ադե երկիշ եմ էր զողաշ, Անուշիկ էր բայց անկեղ սիրում է եղել, հա, կստացվի, ստացվել է արդեն, դե ես երկիշ չեմ Ազատ ջան, բայց մա դիքո ձերքերը պետք է խզարեն, չէ, կանենք շատ սիրունալներում։ Ասմա եւս մի երազանք իրականացավ, ես երկ իրոք երազում եմ երկեի, գիտես, հա, անկեղծ երազում եմ, ես երկը երկեի, տենց մտեմ շատ էր տպավորվել ես երկս մեջս, երկս ես երկը մեջս, ու այսօր Ազատըս արեց դա, երազանքն իրականանում եմ, շատ սիրունալնելու։ Սիրելի հետևորդներ, ուրեմն չենք մոռանում բաժանորդագրվել, սեղմել զանգակը, թողնել կոմենտներ եւ ասեք, սիրեցիք երգը թե չսիրեցիք, ու մեկ ուզում տեսնել հաջորդ մեր հաղորդման ընթացքում, մի խոսքով, սպասում ենք ձեր արձագանքներին, հույսով եմ կսիրեք։ Ռաֆ ջան, ինչ ասեմ, Ազա ջան, շնորհակալ եմ, ցավը տանեմ, ասում եմ, էլի կրկնվեմ, քո տաղանդի մասին ես չի պիտի որ ասեմ, ապրես, որ ես անգամ հանդիպեցինք ու ես գործիր արդ արեցինք, ես էլ կմնա պատմության մեջ, կհանդիպենք, դուք էլ շատ ուժեղ չդատեք, ես երկիշ չեմ, մեկը Արամն ուրի շատ։ Ռաֆ ջան, ինձ ասա, սիրեցիր մեր հաղորդումը։ Սիրեցի քո հաղորդումը, իրոք սիրեցի քո հաղորդումը, սիրելի հետևորդներ, հանգարճ շատ խիստ չդատեք, ես էլի եմ ասում, ես տենց երկիշ չեմ, բայց լավ ստացվեց, հա, լավ ստացվեց, ասում եմ, մեկա դատողը դուք եք։ Սիրելի հետևորդներ, ավարտվեց մեր եթերը, շնորհակալ եմ Ռաֆ ջան, ես եմ շնորհակալ, ցավը տանեմ, քո հաղորդմանը բարի ընթացք, թող միշտ լավ հյուրեր գան, Ազատ ջան, տաղավարը սենց միշտ լինի, սենց տրամադրող ու գործունյա, թող միշտ գործի, թող միշտ էստեղ էս գեղեցիկ հնչյունները, թող միշտ լսվեն ու լավ մարդիկ գան, հետաքրքիր հյուրեր գան, ու լիքը նոր մարդկանց բացահայտես։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։Ես հիշում եմ դպրոցական իմ առաջին սերը, Միանուշիկ աղջիկ էր կողքիս նստողը, Անուշիկ էր ու կնքուշ ոսկե մազերով, Քեզ հիշում եմ ես այսօր իմ
երազներով Բաժանվեցինք դպրոցից, էլ չենք հանդիպում Քեզ պնտրում եմ մինչ այսօր, տեղս չեմ գտնում Վերջին զանգի գիշերը մնացինք այգում մեջ Ծաղիկները արթնացան համբույրից մեր անվերջ Անուշիկ էր ու կնկուշ ոսկե մազերով Նրան հիշում եմ այսօր իմ երազներով Բաժանվեցինք դպրոցից, էլ չենք հանդիպում Քեզ պնտրում եմ մինչ այսօր, տեղը չեմ գտնում Անուշիկ էր ու կնկուշ, ոսկե մազերով Նրան հիշում եմ այսօր Իմ երազներով Անուշիկ էր ու կնկուշ Ոսկե մազերով Քեզ հիշում եմ ես այսօր Իմ երազներով Բաժանվեցինք դպրոցից Էլ չենք հանդիպում Քեզ պնտրում եմ մինչ այսօր Տեղը չեմ